Այս մարդիկ ոչ մի լեզու չեն հասկանում։ Ներումը համարում են թուլություն, լռությունը համարում են տգարություն։ Ուրեմն չարին չարով չպատասխանելը համարում են, ինչ իմանամ, անկարություն։ Բայց վերջի վերջո մենք չենք կարող էլի եկեղեցուց վերածվել ինչ-որ մի կառույցի, որը աչքի դեմ աչք, ադամի դեմ ադամ սկզբունքով է առաջնորդվում։ Սրբազան, մեր պայքարը ընդամենը խոսքն է, եւ մենք խոսում ենք եւ ասում ենք, եւ մերժում ենք իրենց ամեն ասած այն ինչ-որ հակաքրիստոնեական եւ հակահայկական է, եւ պիտի շարունակի։ Եվ ուրեմն սրբապղծության կամ ընդամենը սեռական կյանքի, չգիտեմ, դու քո ընտանիքով զբաղվի։ Աստծո եւ օրենքի առաջ դուք ամուսիններ չեք։ Ոչ եկեղեցու առաջ եք ամուսին, ոչ երբ բանով պետական գրանց։ Ինքներդ խոստովանում եք եւ անարգում եք ուրեմն ԶԱԳՍ-ի ինստիտուտը, այսինքն պետական գրանցման ինստիտուտն եք անարգում։ Դու պետական համարում եք մարդ, քեզ համարելով, քեզ անարգում ես պետական ամուսնության գրանցման ինստիտուտը։ Դու ուր երջանիկ ես, որ քո զավակները արտամուսնական կապի արդյունք են։ Ուրիշ մտել ես ուրիշի անկողին, ուրիշի արտամուսնական զավակների մասին ես ուզում մտահոգվել։ Դու քո արտամուսնական զավակների մասին մտածի։ Ուրեմն ինչ իրենցից հեռացնելու համար այն ինչի մեջ, պղծության մեջ իրենք են, հա, ինչպես գողը գոռում է բռնեք գողին, հիմա սա գոռում է բռնեք պիղծերին։ Դու ամենամեծ սրբապիղծը դու ես, ամենամեծ պղծության մեջ դու ես, հարատև եւ անուղղա։ Եկեղեցին խորտակել, հա, նա, նա, որ չի։ Ինչքան օրինակ կարող ենք բերել այդ բանից, պատմությունից։ Ստալինը կարողացել է, Հիտլերը կարողացել է, Մուսոլինին կարողացել է, Նապոլեոնը կարողացել է, ֆրանսիական հեղափոխությունը կարողացել է, ով է կարողացել եկեղեցուն հաղթել։ Եկեղեցին անհաղթելի կառույց է, ոչ թե եկեղեցականն է անհաղթելի, եկեղեցին անհաղթելի կառույց է։ Սա ընդամենը պատմությունը մի քիչ թերթես մեկ, երկու, ես մանավանդ սովետական միության մեջ ծնված մարդ, որ սովետական միության պատմությունը գիտես, պետք է իմանաս, որ անօգուտ է եկեղեցու դեմ սուր ճոճելը։ Հա, մի երկու հոգևորականի կարող է բանտարկես, մի երկու հոգևորականի ոչնչացնես, մի 40 եկեղեցի քանդես, մի 50-ը փակես, բայց եկեղեցին ոչնչացնել չես կարող։ Սրբազան, ինչու է հայտարարում, որ պետք է կաթողիկոսի ընտրությանը նաև ժողովուրդը մասնակցի, պետք է կարգը խախտած։ Ժողովուրդը մասնակցում է, ինքը անգրագետ է, տգետ է, ուրեմն թող գնա սովորի։ Կաթողիկոս ընտրվում է ազգային եկեղեցական ժողովի կողմից, որտեղ ազգային եկեղեցական ժողովում 2/3-ը աշխարհականներ են եւ ժողովրդի ներկայացուցիչներ են։ Հասկացաք։ Իսկ ինքը իբրև պետություն, ժողովուրդը խառնվելու իրավունք ունի, բայց ինքը իբրև պետություն խառնվելու իրավունք չունի եկեղեցու գործերին։ Հասկանում եք։ Ժողովրդի անունից թող չխոսի։ Ժողովրդի անունից ինքը չի ընտրվել եկեղեցուն վերահսկելու համար։ Ժողովրդի անունից ինքը ընտրվել է պետության գործերը վարելու համար։ Իսկ պետության գործերը ասում է, որ չպիտի խառնվի եկեղեցական գործերին։ Ուրեմն տեղը նստի, այն որ ասում ես քվեյով ընտրված ղեկավարն է, քո ընտրված լիազորությունների շրջանակում գործի։ Կհաչաս, չես հաչա, բայց կգործես քո լիազորությունների շրջանակում։ Ամենայն հայոց կաթողիկոսի ընտրությունում դու դերակատարություն չես կարող ունենալ իբրև պետություն։ Կարող է դերակատարություն ունենաս իբրև անհատ, եթե այդ եկեղեցու անդամ մնաս։ Այսօր դու փաստորեն քեզ դրել ես եկեղեցուց դուրս։ Փաստորեն դրել ես, բայց հայտարարում ես՝ ես դեռ այդ եկեղեցում եմ։ Դու չես որոշողը, դու ես այդ եկեղեցուց թե չէ։ Դա որոշողը մենք ենք։ Քեզ թվում է, թե եկեղեցին հանրային տարածք է։ Եկեղեցին հանրային տարածք չի։ Եկեղեցին կարող է ցանկացած մեկին արգելել մտնել եկեղեցի։ Հենց դա եմ ուզում հարցնել։ Որովհետև եկեղեցին հայ առաքելականների համար ստեղծված սակրալ միջավայր է, որպեսզի իրենք հավաքվեն եւ փառաբանեն Աստծուն։ Իսկ դա գլխավորում է քահանան, առանց քահանայի չկա ոչ ծես, ոչ արարողություն, ոչ պատարագ, ոչ մկրտություն, ոչ պսակադրություն։ Եվ դու որևիցե քահանայի իրավունք ունես պարտադրելու, որ ինքը մկրտի սրան կամ նրան, Չկա նման պարտադրանք։ Դու կարող ես որևիցե մի քահանայի պարտադրել, որ ինքը պսակադրի սրան կամ նրան, չկա նման բան։ Քահանան գործում է եպիսկոպոսի իշխանության ներքո, եպիսկոպոսը գործում է կաթողիկոսի իշխանության ներքո։ Եւ եկեղեցին, որ մենք բացել ենք այսպես դռները բաց եւ ասել ենք մտեք բոլորը, ովքեր ուզում եք մտնել, դա չի նշանակում, որ եկեղեցին հանրային տարածք է։ Զբոսայգի չի եկեղեցին։ Ոչ էլ փողոց է։ Եկեղեցին հայ առաքելականների համար սակրալ տարածք է, որտեղ հայ առաքելականները, նրանք, որոնց քահանան թույլ է տալիս, որ մտնեն, մտնում են պաշտելու համար Աստծուն։ Այդ նույն բանով հաջողությամբ գնացեք, մտեք կյանքի խոսքի սրա, ասեք, էսի մերն է։ Գնացեք Եհովայի վկաների տարածք մտեք, ասեք, էսի մերն է։ Գնացեք մորմոնների եկեղեցին մտեք, ասեք, էսի մերն է։ Չհասկացանք։ Ավետարանականների ժողովարանը գնացեք, մտեք, ասեք, էսի մերն է։ Հայ առաքելական եկեղեցին ձեր ձեռը պատանդ է։ Էն, որ մենք դռները լայնորեն բացել ենք ձեր առջև, դուք օգտագործում եք մեր դեմ, չափերդ ճանաչեք, պիտի չափերդ ճանաչեք։ Առաջին անգամ իմ անունը տվել է, այսքան ժամանակ ոչ մի անգամ իմ անունը չի տվել։ Առաջին անգամ իմ անունը տվել է այդ իմ վերջին բանի, մինչև հիմա իմ անունը չի տվել։ Եվ այդեն չի, որ իր բոլոր ասածները ինձ են վերաբերում, բացարձակապես։ Հա, որոշ, ասենք, այո, խավարասերներ փորձել էին այն իր առաջին բանը, խոսքը ինձ վերագրել, բացարձակապես ինձ չի կարող վերագրվել եւ ինքն էլ ինձ նկատի չունի եւ չի կարող ունենալ։ Հասկանում եք, եւ չի կարող նկատի ունենալ, ինքն էլ շատ լավ գիտի։ Դրա համար է ինքը անորոշ ասում, որպեսզի ամեն մեկը ինչ-որ մեկին կասկածի։ Սրիկա, գիտես, անունը տուր։ Անունը տուր։ Ինչու ես այնպիսի տպավորություն ստեղծում, որ յուրաքանչյուրը իր ճանաչած մի սրբազանին սկսի կասկածել։ Այստեղ մեր շուրջը քանի հոգի արդեն այս քանի օր է բան են, հետաքրքրված են, թե ես քեռակին ունեմ կամ ոչ։ Աննորմալ, քո աննորմալությունը քո ընտանիքում դրսևորի։ Անմեղ ես, որ դու ուզում ես քար գցել։ Անմեղ ես, ամբողջ կյանքդ պղծության մեջ ես անցկացրել։ Մինչև հիմա պղծության մեջ ես։ Մինչև հիմա պղծության մեջ ես։ Ապօրինի կենակցում ես եւ ապօրինի կենակցիդ էլ ներկայացնում ես աշխարհին իբրև առաջին տիկին։ Երբ որ առաջին տիկինը ըստ արարողակարգի նախագահի տիկինն է, քո տիկինը չի էլ կարող լինել առաջին տիկին։ Դուք էլ դա չեք հասկանում, այս հասարակ բաները չեք հասկանում։